Բարև ձեզ հարգելի բարեկամներ, բարև ձեզ հարգելի ունկնդիրներ։ Բարի գալուստ մեր YouTube-յան ալիք, որը կոչվում է Աստվածաշունչը եւ մեր ապագան։ Ես նախ եւ առաջ ուզում եմ իմ շնորհակալությունս հայտնել ձեզ, որ բաժանորդագրվում եք եւ տարածում եք մեր տեսանյութները։ Խնդրում ենք բոլոր նրանց, ովքեր դեռ բաժանորդագրված չեն, որպեսզի բաժանորդագրվեն մեր YouTube-յան ալիքին եւ սխմեն զանգակի վրա։ Շնորհակալություն։ Ես կուզենայի նաև մի քիչ խոսանք Աստվածամոր մասին։ Աստվածամայրը քրիստոնյա եկեղեցու մեջ, քրիստոնեական մեր ընդհանրական եկեղեցու մեջ շատ կարևոր դեր եւ դերակատարություն ունի։ Այսինքն Աստվածամոր պատասխանից էր նաև կախված եւ նրա պատրաստակամությունից էր կախված Աստված երկնքից երկիր կիջնի թե չէ։ Բայց Հիսուսից հետո Աստվածամայր ապրեց եւս 12 տարի, բայց նաև ինքը իր Աստվածն էր ու իր փրկիչն էր եւ ինքն էլ հավատում էր իր զավակին որպես Աստված։ Ամենաթանկ բանն է մեղավորի արցունքը։ Ահավասիկ մնում եմ Տիրոջ խոնար աղախին։ Ես կուզենայի նաև մի քիչ խոսանք Աստվածամոր մասին, քանի որ Աստվածամայրը փրկությունը բերեց աշխարհ, ծնեց փրկությունը մեր եւ նաև ինքը այդ խաչի դեմը ապրեց այն պահերը, որ աննկարագրելի է մոր համար, որպես ծնող տեսնել, թե ինչպես է իր որդին խաչվում հանուն ուրիշների մեղքերի եւ մահանում։ Կուզեի, որպեսզի դրա մասին մի քիչ խոսեինք եւ խոսեինք նաեւ ընդհանուր Աստվածամոր կերպարի ու պատկերի մասին։ Հայր Արթուր ջան, Աստվածամայրը քրիստոնյա եկեղեցու մեջ, քրիստոնեական մեր ընդհանրական եկեղեցու մեջ շատ կարևոր դեր եւ դերակատարություն ունի։ Նախ որպես Տիրոջ մայր, ինքը ներկա է ամենուր, ինքը հաղորդակից է մեր խնդիրներին, ինչպես տեսնում ենք Կանայի հարսանիքի ժամանակ, երբ որ գալիս է Հիսուսին ասելու, որ գինին վերջացել է։ Այսինքն տեղյակ է, որ մարդիկ ինչի կարիք ունեն իր որդու մոտ, սա առաջին բարեխոսական խնդրանքն է Աստվածամոր Հիսուսին։ Շատ ամենակարևորը Աստվածամոր խոնարհությունն է մեզ օրինակ, իբրև կին, եւ վերջապես իբրև մայր այդ բոլոր ցավերի միջով, այդ կորուստների միջով անցնելով իր հավատքը չկորցրեց։ Աստվածամոր ծնողները Աննան եւ Հովակիմը, որ շատ բարեպաշտ եւ առաքինի մարդիկ էին, Արթուր ջան, զավակ չէին ունենում։ Եվ գիտես, որ հрьяաների մոտ նա ով որ զավակ չէր ունենում, համարում է, որ ինքը Աստծուց անիծված է։ Աստված մերժել իրենց այդ ուրախությունը տալ։ Եվ քանի որ Աննան ու Հովակիմն էր շատ բարեպաշտ մարդիկ եւ զավակ չունենին, մարդիկ ծաղրում էին, գուցե մարդիկ իրենց հետևից բամբասում են եւ խնդրում են Տիրոջ, ասելով որ Տեր, եթե զավակ պարգևես, մենք այդ զավակին քեզ կտանք։ Եվ մենք տեսնում ենք, երբ որ արդեն Աստվածամայրը ծնվում է, 3 տարեկանում նրա ծնողները Աստվածամորը բերում են, ընծայում են տաճարին։ Նախ ասեմ Աստվածամորը մենք ինչ նվիրված տոներ ունենք։ Առաջինը ապրիլի 7 ավետման տոնն է, երբ որ Գաբրիել հեշտակապետը հայտնվեց Աստվածամորը ասելով, որ որդի պիտի ունենաս, աշխարհի փրկիչը պիտի լինի։ Երկրորդ մեծ տոնը վերափոխման տոնն է, Աստվածամոր ննջման տոնն է, որ նաև եկեղեցու տաղավար տոններից մեկն է, 4-րդն է, եւ մենք մեր ժողովուրդն էլ խաղաղ եք ասում։ Ունենք Աստվածամոր գյուտի եւ տուփի գտնվելու տոները։ Սեպտեմբեր 8-ը Աստվածամոր ծնունդն է, որ օրեր առաջ նշեցինք, իր ծննդյան օրն է, անշարժ տոն է։ Նոյեմբեր 21-ը Աստվածամոր 3 տարեկան Մարիամին տաճար ընծայելու տոնն է, որը նույնպես անշարժ տոն է։ Եվ վերջինը դեկտեմբերի 9-ը Աստվածամոր Աննայից հղացման տոն, այսինքն երբ որ Աննան հղացավ Մարիամին դեկտեմբեր 9-ին եւ ծնեց սեպտեմբեր 8-ին, 9 ամիս հետո։ Ուրեմն այս տոները նվիրված են Աստվածամորը։ Եվ տես Աստվածամայրը 3 տարեկանից ապրում էր եկեղեցում։ Եվ աշխարհի մեջ շատ ավելի հարուստ, գեղեցիկ, համալսարան ավարտած աղջիկներ կային, բայց Աստված այս 14 տարեկան օրիորդին ընտրեց, այս աղջնակին ընտրեց իր համար միջոց դառնալու, որպեսզի Աստված երկնքից իջնի երկիր։
Եվ երբ տես Աստվածամայրը աղոթում էր, երբ որ հրեշտակապետը երևաց, եւ ասաց, որ պիտի այսպիսի բան կատարվի, ասում է, բայց ես տղամարդ չեմ ճանաչում, այսինքն ինչքան մաքուր անարատ այս աղջիկի խոնարհության մեջ, եւ երբ որ ասում է, որ Սուրբ Հոգով պիտի լինի, սենց պիտի լինի, այսպես պիտի լինի, Աստվածամայրը ինչ է պատասխանում, ահավասիկ մնում եմ Տիրոջ խոնար աղախին։ Այսինքն Աստվածամոր պատասխանից էր նաև կախված եւ նրա պատրաստակամությունից էր կախված Աստված երկնքից երկիր կիջնի թե չէ։ Նա մեր բոլորի փոխարեն պատասխանեց, որ այո, պատրաստ եմ, որ Աստված գա եւ իմ մեջ բնակվի։ Հիսուս ինչ է ասում, եթե սիրենք իրար, ես եւ հայրս կգանք եւ կբնակվենք ձեր մեջ։ Այսինքն, երբ որ մենք մարդիկս իրար սիրենք, խոնարհաբար իրար զիջենք, որտեղ սերը համբերող է, զիջող է, սերը նախանձող չէ, բարկացող չէ, այս ամեն որ մեր կյանքի մեջ իրականություն դառնա, մենք էլ կարող ենք Աստծուն ծնել մեր կյանքի մեջ։ Եվ Աստվածամայրը հավաքական ամբողջ ժողովրդի պատասխանը տվեց. այո, պատրաստ եմ, թող այդպես լինի։ Եվ 15 տարեկանում ծնեց Հիսուսին, աշխարհի փրկչին։ Տեսավ կոտորած է, որ Հիսուսի պատճառով Բեթլեհեմի շրջակա մինչև 2 տարեկան երեխաներին կոտորեցին, փախուստը Եգիպտոս, հետո Երուսաղեմում Հիսուսին, որ կորցրեցին, երբ որ եկել են Զատկի տոնին, եւ արդեն Հիսուսի չարչարանքը, խաչելությունը եւ վերջում էր խաչի մոտ կանգնած էր, Հիսուսին մահը տեսավ, իր զավակի մահը տեսավ եւ Երուսաղում այդ տեղը կա կոչվում ուշաթափության կենտրոն, որ չդիմացավ ուշքից գնաց իր զավակի մահը տեսնելով։ Բայց Հիսուսից հետո Աստվածամայրը ապրեց եւս 12 տարի, եւ այդ 12 տարիների ընթացքում ինքը բոլորին մխիթարում էր, խոսում էր երկնքի արքայության մասին, խոսում էր մեռելների հարության մասին եւ իր զավակի հանդեպ մարդկանց վստահությունը, որ հանկարծ այդ հավատքը չկորցնե, որ իր զավակը թեև իրենն էր բնությամբ ինքն էր ծնել, բայց նաեւ ինքը իր Աստվածն էր ու իր փրկիչն էր եւ ինքն էլ հավատում էր իր զավակին որպես Աստված։ Սրանք բոլորը օրինակներ են մեր կյանքի մեջ, թե քրիստոնյան ինչպես պիտի ապրի իր երկրավոր կյանքը, որպեսզի Հիսուսին ունենա իր կյանքի մեջ։ Բարի։ Կուզենայի, որպեսզի խոսեինք օգոստոսի 15-ի տոնի մասին, այսինքն բոլոր եկեղեցիները տոնում են այդ տոնը Մարիամ Աստվածածինի տոնը օգոստոսի 15-ին, բայց մենք տոնում ենք 11-ից 17-ի կիրակին, անկած կիրակին։ Տաղավար տոները բացի հունվարի 6-ը, որ անշարժ տոն է Տիրոջ ծննդյան օրը, մեր բոլոր տոները մենք նշում ենք կիրակի օր։ Այդ պատճառով է, որ մեր մոտ շարժական է, այսինքն այս տարի հիմա սեպտեմբեր 14-ը համընկնում է խաչվերացի տոնի հետ, բայց կարող է սեպտեմբեր 11-ից մինչև սեպտեմբեր 17-ին այդ կիրակին լինել։ Այստեղ կարևորը հենց ամրագրված օրը չէ, այլ կարևորը խորհուրդն է, թե դու ինչպես ես պատրաստում եւ ինչպես ես նշում այդ տոնակատարությունը։ Մեր եկեղեցին նշում է կիրակի օրը, քանի որ կիրակին Տիրոջ օրն է, Քրիստոսի հարության օրն է, մեր ազատագրության օրն է, եւ այդ մեծ տոներն էլ մենք անպայման կիրակի օրերին ենք նշում։ Պատմեիք վերափոխման տոնի պատմությունը, թե ինչի հիման վրա ենք մենք այդ տոնը տոնում։ Շատ հաճախ մարդիկ հարցնում են այդ տոնը Սուրբ գրքում կա գրված թե չկա։ Մենք խաչելությունից հետո հարության օրը որ տեսնում ենք, դրանից հետո Աստվածավոր մասին Սուրբ Գիրքը ոչինչ չի ասում։ Ուր էր, ինչ եղավ, ինչ պատահեց Աստվածամոր հետ, մենք այդ ամենը արդեն տեսնում ենք Աստվածամոր վարքից, որ գրի առել Հովհաննես Ավետարանի ճառագայլը, որովհետև Հովհաննեսի հետ էր ապրում։ Հիշում եք խաչի մոտ Հիսուս ասաց Հովհաննեսին, սա քո մայրն է, Աստվածամորը սա քո որդին, այդ օրվանից Հովհաննեսը Մարիամին վերցրեց իր մոտ։ Ուրեմն այդ ամբողջ ծննդյան պատմությունը, Քրիստոսի մանկության ամբողջ պատմությունները բնականաբար Աստվածամայրն էր պատմել նրանց։ Եվ ինչպես որ Աբետման տոնի ժամանակ Գաբրիել հեշտակապետը երևաց Աստվածամորը, այնպես էլ մահվանից առաջ, երբ որ Գեթսեմանի պարտեզում որտեղ սիրում էր Աստվածամայրը գնալ աղոթել, հատկապես այն քայլի մոտ, որտեղ Հիսուս իր վերջին գիշերն էր անցկացրել, աղոթքեր արել, Գաբրիել հեշտակապետը երևում է ասելով, որ պատրաստվիր, որովհետև քո ժամանակն է, պիտի վերադառնաս երկինք, պիտի ննջես։ Եվ Աստվածամայրը նաև սպասում էր այդ օրվան։ Եվ գալիս է առաքյալներին հավաքում է, ասում է, որ պետք է մեկնեմ այս աշխարհից, ասում է, ինչ որ ուներ իր ամբողջ զգեստները, զարդերը, ամեն ինչ բաժանեց կանանց ու աղջիկներին, եւ ամբողջ գիշեր առաքյալներով, հավատացյալներով միասին աղոթք էին անում,
Եվ աղոթքի երբ որ վերջացրեցին արդեն ասացին ամեն, Աստվածամայրը ննջեց։ Մենք չենք ասում մահվան։ Մյուս եկեղեցիների մեջ ասում են Աստվածամոր ննջման տոն, մենք ասում ենք վերափոխման։ Ինչու՞, որովհետև Հիսուս խոստացել էր, որ Աստվածամայրը գերեզմանի մեջ չպիտի մնա։ Երբ որ Աստվածամորը պատանքեցին Արթուր ջան, տանում էին, գիտեք, հрьяաները նաև այդ 12 տարիների ընթացքում Հիսուսից հետո Աստվածամորը հանգիստ չթողեցին, որտեղ որ տեսնում էին, հարձակվում էին նորակարերով, խփում էին, հայոյում էին, ասելով որ դու Աստված չես տննել, քո ծնածը մարդ է, մի խափիր մարդկանց, մոլորության մեջ մի գցիր, եւ անգամ նրա ննջելուց հետո, երբ որ նրա մարմինը պատգարակի վրա դրած տանում են դեպի Գեթսեմանի պարտեզը, որտեղ իրենց ընտանեկան գերեզմաններ, անգամ այնտեղ հрья քահանաներից մեկը բազում է ուզում է Աստվածոր մարմինը գցել ներքև եւ այդ պահի նրա ձեռքերը մնում են պատգարակից բռնված եւ կտրվում են։ Եվ երբ որ քահանայի ձեռքերը կտրվեց, Պետրոս Սարաքյալը բուժեց նրան հրաշքով, այս սա էլ դարձ եկավ եւ հավատաց Քրիստոսին։ Եվ այդպես Աստվածամորը տանում են Գեթսեմանում նախապես պատրաստված, որտեղ իր ծնողները Աննան ու Հովակիմն էին թաղված, այնտեղ դնում են նախապես պատրաստված այդ գերեզմանափոր ժայռի մեջ։ Եվ երբ որ քարը դնում են Աստվածամոր գերեզմանը փակվեն ինչպես Հիսուսինը, ինչ տեղ ունեցավ, հրեշտակ լսում է, որ ներսում երգեցողություն կա, փառաբանություն կա։ Եվ երբ որ առաքյալներից ասում է, որ Բարթողոմեոս Սարաքյալը ներկա չէր քարոզչության պատճառով, գալիս է ուզում է վերջին անգամ տեսնել, երբ որ բացում են, տեսնում են, որ գերեզմանը դատարկ է։ Հիսուս իր խոստման համաձայն Աստվածամոր մարմինը վերափոխել էր երկինք։ Եվ նշանակում է, որ Աստվածամայրը ողջ է եւ ողջ ինքը երկինք է բարձրացել։ Դրա համար մենք չենք ասում ննջումը Աստվածամոր, այսինքն մենք վերափոխումը։ Եվ ինչ է սա քրիստոնյաներին ցույց տալիս եւ ինչ է հիշեցնում մեզ, Արթուր ջան։ Նախ Տիրոջ հարություն եւ Աստվածամոր վերափոխումը երկու տոները մարդկանց, ովքեր անհուսության մեջ էին ապրում, չգիտեին թե ինչ է մահը եւ մահից հետո ինչ իրեն սպասում, Տիրոջ հարությամբ եւ Աստվածամոր վերափոխման տոնով, որ բացեցին գերեզմանը նույնպես տեսան դատարկ է, մարդու մեջ հարության հույսը ամբողջացավ եւ մարդը հասկացավ, գիտակցեց, որ ինքը գերեզմանի մեջ չպիտի մնա, գերեզմանված չպիտի մնա, ինքը անպայման հարություն պիտի առնի։ Եվ Հիսուսի խոսքն է, ասում է, կգա ժամանակ, որ բոլոր գերեզմանները կբացվեն, բոլոր մարդիկ, որ գտնվում են գերեզմաններում, դուրս կգան, նրանք, ովքեր որ բարիք են գործել, կապրեն, ովքեր չարիք են գործել, կմեռնեն։ Իսկ Պողոս Սարաքյալը արդեն Կորինթացիների նամակի մեջ շատ գեղեցիկ խոսք ունի, որ ամենաշատն եմ սիրում ես, ասում է նրանք, ովքեր որ մերժում են մեռելների հարությունը, Քրիստոսի հարությունն են մերժում, որովհետև ասելով, որ մեռելները հարություն չեն առնում, Քրիստոսի հարությունն էլ մերժած կլինենք, ասում է այդ պարագային մեր քարոզությունը զուր կլինի եւ ձեր հավատքը զուր կլինի։ Եթե մենք չենք հավատում մեռելների հարությանը, Քրիստոսի հարությանը, ասում եմ մենք աշխարհում ամենախղճալի եւ ողորմելի մարդիկ ենք, որովհետեւ մեր ամբողջ քրիստոնեական հավատքը այս հարության խորհրդի վրա է։ Չկա հարություն, ուրեմն չկա հավատք, չկա հարություն, մենք չունենք հավիտենական կյանք։ Մենք հարության միջոցով ենք հավիտենական կյանքը ժառանգելու եւ Տիրոջ ներկայության մեջ ապրելու համար։ Տեր հայր ջան, օրինակ ինչ կասեիք այսօրվա օրով այս 21-րդ դարում Մարիամ Աստվածածինը կարող է մեզ հետ խոսել, կարող է մեզ հետ շփվել, կարող է մեզ ճշմարիտ ճանապարհը ցույց տալ։ Արթուր ջան, Աստվածամայրը բոլոր ժամանակներում ներկա է մեր կյանքի մեջ։ Պարզապես մարդիկ պետք է ճանաչեն։ Մարդը մարդուն ինչպես է ճանաչում։ Նրա հետ շփվելով, չէ, նրա հետ խոսելով, նրա հետ ճանապարհ անցնելով, նրա հետ ապրելով։ Սուրբ գրքի մեջ թեև շատ քիչ են դրվագները, որտեղ Աստվածամայրը խոսում է, գործում է, ապրում է, աղոթում է, բայց դրանք այնքան մեծ օրինակներ են մարդու կյանքի մեջ։ Ամենապարզ օրինակը տես, երբ որ Հիսուսին կորցրեցին Երուսաղեմից վերադառնալու ճանապարհին, երբ որ եկան տաճարում գտան, ինչ է ասում, ասում է տղաս, ես ու հայրդ 3 օր անհանգիստ քեզ ենք մանկալից։ Այսինքն ցույց է տալիս, որ նախ ծնողական վերաբերմունքը, մայրական գոթը, ողջատարությունը իր զավակի հանդեպ։ Աստվածամայրը գիտեր, որ իր զավակը սովորական զավակ չէ, նա Աստված է, թեև ինքն է ծնել իր արգանդի մեջ է պահել նրան 9 ամիս, բայց իր զավակը նաև իր փրկիչն իր Աստվածն էր, բայց ինքը շարունակում էր մայրական ողջատարությամբ խնամել իր զավակին։
Մենք տեսնում ենք, երբ որ գալիս են Հիսուսին, ասում են մայր ու դու եղբայրներդ եկել են, ոչ թե նրա համար է օրինակը բերած։ Մենք մյուս կողմից նայենք, ինչ է լինում։ Այսինքն Հիսուս ամբողջ օրը քարոզում էր, շրջում էր, մայրը գնացել էր, տեսնում էր տղաս, արի մի քիչ տանը հանգստացի, մի քիչ փոքր հոգնած կլինես, հաց կեր, լողացիր, այսինքն սա պիտի տեսնենք նաև սրա մեջ Աստվածամոր հոգատարությանը։ Աստվածամայրը Հիսուսի հետ էր խաչի ճանապարհին, 1 րոպե, 1 վայրկյան իր զավակի մենակ չթողեց իր մահվան ճանապարհին։ Գիտեր, որ Աստված էր, նա հաղթելու է, նա չի մահանա, նրան չեն կարող սպանել, բայց ինքը այդ ամբողջ ճանապարհը անցավ, նաև ցույց տալու իր հավատքը իր զավակի հանդեպ, իր զավակի տված խոստումների հանդեպ եւ վերջապես հավիտենական կյանքի հանդեպ։ Մյուս կողմը Աստվածամոր, ինքը ընտանիքի մայր էր։ Մենք ինչու ենք հայր Հոսեփի Աստվածամոր եւ Հիսուսի սրբապատկերն է կոչում ենք Սուրբ ընտանիք, որովհետեւ թե հայր Հոսեփը, թե Աստվածամայրը, թե Հիսուսը իբրև ամուսին, իբրև մայր, հայր, իբրև զավակ այնքան կատարյալ են իրենց հարաբերությունների մեջ, որ սա օրինակ էր բոլորին։ Այսինքն, երբ որ մեկ ուզում է, որ լավ, ամուր, գեղեցիկ ընտանիք ունենա, ինքը Աստվածամոր խոնարհությունը պիտի ունենա, հոգատարությունը պետք է ունենա եւ Աստվածամոր ցուցաբերած սերը պիտի իր մեջ ունի, իբրև կին, իբրև աղջիկ, սա պիտի ունենա, որ կարողանա իր ընտանիքը ամուր պահել։ Մեր Գարեգին Հոսեփյան կաթողիկոսը ինչ էր ասում, Արթուր ջան, ասում էր ընտանիքը փոքրիկ եկեղեցի է եւ այդ եկեղեցի պաշտոնյան քահանան կինն է։ Այսինքն, եթե կինը իր ընտանիքի մեջ լավ քահանայություն անի, իր փոքրիկ եկեղեցին շատ լավ քահանայությամբ խնամի, այդ տունը երբեք չի քանդվի։ Եվ մեր ընտանիքներից է սկսում նաև մեր պետության, մեր հայրենիքի ամրությունը, բարոյական արժեքների տարածումը, սրբության պահպանումը եւ վերջապես Աստծո ներկայությունը։ Ուրեմն այս օրինակն է Աստվածամայրը, թե աղջիկների համար, տես 14 տարեկան այսօրվա աղջկան ինչ է հետաքրքրում, հեռախոս, համացանց, Facebook, Instagram, նկարներ, այսպես, բայց 14 տարեկան աղջիկ, որ իր կյանքի 14 տարիներից 11-ը նաև տաճարի մեջ տիրոջ ծառայությամբ էր անցկացրել, հիմա եկել էր պիտի նշանվեր, բայց հանկարծ իրեն ասում են դու մեծ առաքելության մաս պիտի կազմես։ Այսօրվա երեխային, որ ասես մեկ օր մնա տանը քո քրոջը եղբայրը պիտի խնամես, պիտի նվնվա, պիտի դժգոհի, որ ես ինչ եմ, ձեզ համար որ ես բան չեմ, ձեր երեխաներին խնամում եմ, կամ ասես այս մեծ պարտականությունն ես, ինքը պիտի խուսափի։ Բայց տես Աստվածամայրը հանձն է առնում 14 տարեկանում գնալ այն ճանապարհ, նեղություն, դժվարություն, փորձություն պիտի բերի իր համար։ Սա ամենագեղեցիկ օրինակն է եւ վերջապես այսօր մեր մայրերի համար ինչ օրինակ է, զավակ կորցրած մայրերի համար, որ երբեք չհուսահատվեց։ Այսօր մայրեր կան, որ զավակ են կորցրել պատերազմի դաշտում կամ հիվանդության կամ պատահարի պատճառով, տանից այլևս դուրս չեն գալիս, չեն ժպտում, չեն խոսում, չեն ուրախանում, Աստծուց նեղանում են, բայց Աստվածամայրը ոչ միայն դուրս եկավ տանից, այլև ինքն էր քաջալերում մյուս մայրերին, ինքն էր խրախուսում մյուս մայրերին, որ հանկարծ ձեր հավատքը չկորցնեք, իմ զավակը ձեզ ինչ որ խոստացել է, անպայման պիտի կատարի։ Սա էլ ցույց է տալիս հավատքի ճանապարհով ցավը, մխիթարությունը գտնելու համար, ցավը սփոփելու ճանապարհը հասկանալու եւ այն վստահությունը, որ ինչ որ ասված է Տիրոջ կողմից, անպայման պիտի կատարվի։ Սա այսօր մարդուն շատ պետք է։ Առանց այս օրինակի դու չես կարող այսօր գտնել քո քրիստոնեական հանգիստն ու խաղաղությունը։ Դու չես կարող գտնել այն ճշմարիտ ճանապարհը, որ դու իրականում ապրես իբրև քրիստոնյա, այդպիսին, ինչպիսին որ պետք է որ ապրես։ Իսկ կարող ենք ասել, որ Մարիամ Աստվածածինը նաև ինքը իր ապրած հոգևոր կյանքով հաղթեց Եվային, քանի որ Եվան համարվում է առաջի կինը աշխարհի, որը բերեց մեղք աշխարհի վրա, եւ Աստվածամայրը բերեց փրկությունը։ Աստվածամայրը Արթուր ջան վերացրեց այն անեծքը, որ Եվայի պատճառով Աստված տվեց մարդկությանը, մաքրեց։ Առաջին Եվայի պատճառով անեծքը մտավ, Աստվածը իբրև երկրորդ Եվա ինքը օրհնություն բերեց մարդկանց համար, միանշանակ։ Եվ որտեղ Աստվածամայրը ծնեց Հիսուսին։ Բեթխեհեմում, չէ՞։ Որտեղ թաղված է Եվան։ Որտեղ թաղված էր Եվան, եւ Բեթխեհեմ ինչ է նշանակում։ Հացի տուն։ Այսինքն կյանքի հացը ծնեց մեզ համար Աստվածամայրը եւ կյանքը բերեց աշխարհ։ Եվ մեկ էլ տեսնում ենք Աստվածամոր Եղիսաբեթի հանդիպումը, չէ՞, երբ որ ողջունի ձայնը լսում է Եղիսաբեթը, նախ մանուկը խաղում է
Հովանես Մկրտիչը խաղում է մոր որովայնի մեջ եւ ինչ է ասում Եղիսաբեթը, որտեղ ինձ այսքան մեծ պատիվ, որ իմ տիրոջ մայրը ինձ այցելության եկավ։ Եվ Հովանես Մկրտիչն էլ որովայնից որովայն երկրպագեց Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն Աստվածամայրը նաև ամբողջ անեծքը, որից զրկված էր Աստծո օրհնությունից, որ զրկված էր մարդը, նորից այդ օրհնությունը Աստվածամայրը վերադարձեց մարդկության։ Եվ մեկ էլ կանայ օրինակ արդեն, որ Աստվածամայրը հարսանիքին ներկա էր, ինչը ինչ է ցույց տալիս, որ Աստվածամայրը նաև գիտե մեր բոլորի խնդիրները, մեր կյանքի պակասությունները, մեր կյանքի մտահոգությունները եւ ինքը Հիսուսին իր որդուն ասում է, որ այս մարդիկ մեկը հաց չունի, մեկը շոր չունի, մեկը առողջություն չունի, մեկը սա չունի։ Եվ տեսեր Հիսուսը ինչ ասում Աստվածամայրը, չէ՞, մայր, մեզ ինչ, այսինքն ինչի ես դու գալիս ինձ ասես, թող իրեն գան ինձ խնդրեն։ Բայց Աստվածամայրը դառնում է, ասում է, ինչ որ Հիսուսը ասի, արեք։ Սա Աստվածամոր ամենամեծ պատգամն է մարդկանց։ Ինչ որ Հիսուս ասի, արեք։ Այսինքն դա բարեխոսության աղոթքի հիմքն է։ Բարեխոսության ամենապարզ օրինակն է սա մեզ համար, որ Աստվածամայրը իր որդու առջև բարեխոսում է այն մարդկանց համար, ում ուրախությունը պակաս է, ում կյանքի մեջ ուրախություն չկա։ Անցած անգամ մի երիտասարդ հարց տվեց, ասում է, երբ որ սիրում ես դիմացինիդ, իրոք սիրում ես, ու Քրիստոսի սերով ես սիրում, Աստծո սիրով, ինչպես դու ցույց տաս այդ ամենը, որպեսզի դիմացինդ հասկանա, որ դու իրոք իրան սիրում ես, անշահախնդիր։ Ցույց տալու պետք չկա, ապացուցելու պետք ոչ մեկին չկա, Արթուր ջան։ Եթե մենք ունենք ինչ որ մեկին ապացուցելու, մենք ժամանակ չենք ունենա այդ սերը ապրելու։ Մարդը կամ տեսնում է, կամ չի տեսնում։ Հիսուս մարդուն բժշկում էր, Հիսուսին ասում են Բեղձեբուղի միջոցով է անում։ Դևերի իշխանի միջոցով է անում։ Հիսուս բժշկեց 37 տարվա անդամալույծին, նա հետո Հիսուսի դատավարության ժամանակ ապտակեց Հիսուսին, ասելով ինչպես ես խոսում քահանայապետի հետ։ Ուրեմն սերը ապացուցելու կարիք չկա, կամ զգում ես, կամ չես զգում այդ ամենը, կամ ուզում ես տեսնել, կամ դիտավորյալ փակում ես աչքերդ, որ չտեսնես։ Մենք պետք չունենք, Պողոս Արաքյալը ինչպես ասում, քավ լիցի, եթե ես փորձեմ մարդկանց հաջողանալ։ Պետք չունենք, ով հոգատարությունը ցույց է տալիս, ով կընկալի այդ սերը, ով չի ընկալի, ինքը գիտի։ Քո սերը ջրի պես գնում է, ով ուզում է այդ առվակից խմել կխմի, ով չէ, այդ ջուրի կողքով կանցնի կգնա։ Երիտասարդները այսպիսի հարց էին տալիս, որ ինչպես անենք բարեգործությունը, որ ոչ թե շողոքորթություն նայվի, կամ ինչ որ մարդիկ մտածեն, ինչ որ անում ենք բան ստանալու համար, վարձ ստանալու համար, այլ իրոք մաքուր բարեգործություն ենք ուզում անենք, բարի գործ ենք ուզում անենք, ինչպես անենք եւ ինչպիսի բարի գործեր անենք։ Նախ բարի գործերից առաջին աղոթելն, Արթուր ջան, մարդու համար, դիմացինիդ համար, սա էլ բարի գործ է։ Աշխարհի ամենադժվար գործը աղոթելն է։ Եվ մարդը ինքը եթե աղոթել սովորեց, հատկապես կարողացավ դիմացինի համար աղոթել, ինքը արդեն մեծ բարի գործ է կատարել։ Երկրորդը, որպեսզի հավատքի մեջ մարդը ամրանա, ինքը պետք է նախ ակունքին գնա, Սուրբ Գիրքը ընթերցի։ Առանց Սուրբ Գրքի ընթերցանության դու չես կարող քո հավատքը զորացնել։ Սուրբ Գիրքը Պողոս Արաքյալի շուրթերով ասում է, հավատքը լսելուց է զորանում։ Դու պիտի կարդաս, պիտի լսես խրատը, որպեսզի հավատքը զորանա։ Եվ հավատքդ էլ պիտի ապրես քո գործերով։ Սիրելն էլ է մեծ գործ, բարի գործն էլ է մեծ գործ, հավատալն էլ է գործ։ Բայց Հիսուսը ինչ է, որ դու բարիք ես գործում, քո ձեռքը չպիտի իմանա քո ձախը ինչ արել։ Եվ ինչ որ դու գաղտնաբար ես անում, Աստված քեզ հայտնապես պիտի հատուցի։ Բարի գործը դու ամեն օր կարող ես անել, ամեն օր։ Եթե դու որևէ մեկը գալիս է քեզանից 100 դրամ փող է ուզում, 100-ը չունես, 20-ը տաս, դու էլի բարի գործ ես արել, որովհետև Մայր Թերեզան ինչպես է ասում, կարևոր չի մեր արածի չափը, այլ կարևոր թե մենք մեր արածի մեջ ինչքան սեր ենք դնում։ Դու ինձ սիրով ես տալիս այդ ամենը։ Դու կարող ես մեկին 1000-ը տալ, բայց տալ ձևականորեն, այդ հասած կեղծավորությամբ, շահադիտական նպատակներով, որ քո մասին խոսեն, բայց դու կարող ես տանել 20 դրամը տալ, բայց այնքան սիրով, որ մարդը միանգամից երջանկանա, խոխվի, իր տկարության մեջ, իր ցավի մեջ, ինքը միանգամից ոտքի կանգնի դեպի Աստված քայլելու համար։ Դժվար չէ,
քրիստոնեական կյանք ապրել։ Սա ապրված կյանք է, սա վերացական կյանք չէ, այստեղից այնտեղից վերցված պատառիկներ չեն, թե մենք ինչպես պիտի ապրենք կամ ոնց կարող է մարդ ապրել։ Քրիստոս ապրել է, այդ ապրած կյանքն է, որ գրի առված է ավետարանի մեջ, որպես այդ բարի լուրը դու կարողանաս ապրել այս աշխարհի մեջ։ Այն ինչ որ դու խոսում ես, դու նախ քո խոսածին պիտի հավատաս, հետո դու քո խոսածը պիտի գործի դնես, որ իրական դառնա։ Եթե դու Պողոս Արաքյանն ասում ամբողջ աշխարհի տերը դառնամ, գրավեմ, բայց սեր չունենամ, ես ոչինչ եմ։ Ուրեմն երբ որ դու խոսում ես սիրուց, այդ սերը պիտի ունենաս քո մեջ։ Երբ որ դու ասում ես խաղաղություն, այդ խաղաղության կրողը պիտի լինես։ Եթե դու ասում ես խոնարհության, քո հպարտության դրոշակը պիտի իջեցնես քո կյանքից։ Եվ դու պիտի խոնարհությամբ իրականում ապրես այդ կյանքի մեջ, ոչ թե միայն խոսես։ Մարդիկ նայում են այսօր մեր ապրած կյանքին, մեր խոսքին, մեր գործին, եւ այդ են պատկերացում են կազմում, մենք իրականում ապրում ենք, թե չենք ապրում այդ կյանքը։ Պրոբլեմը կայանում է անում Տեր հայր ջան, որ շատ երիտասարդներ, երբ որ ասում ենք խոնարհություն, իրենց թվում է, որ իրենք պետքա իրենց կոտրված զգան, չգիտեմ, վատ զգան, թույլ զգան, դիմացինին չպատասխանեն ինչ որ հարցերում։ Գալիս է մի պահ, որ տեսնում ես իրենք փոխվում են ու ոչ թե մտնում են խոնարհության մեջ, այլ դառնում են ինչ որ խղճարար մի ինչ որ էակներ։ Խոնարհությունը խեղճության հետ կապ չունի, Արթուր ջան։ Խոնարհ մարդը նշանակում է տանել համբերությամբ այն ամեն ինչ որ կա քո կյանքի մեջ, ոչ թե դու խեղճանալ, նվաստանալ։ Հիսուս երբ որ ասում է քո աջ երեսի տապտակում են ձախն շուր տուր, չի ասում գնա հիմարություն արա, թող քեզ ծեծեն, ջարդեն, փշրեն, դու ձայն մի հանիր։ Երբ որ Հիսուսին ապտակեցին, հիշում ես ինչ ասաց Հիսուս։ Ինչու ապտակեցիր։ Մյուս երեսը շուրջը տվեց։ Այսինքն ինչ իրավունքով խփեցիր ինձ։ Սա իմ ու քեզ համար ասում, որ մեր եղբայրության մեջ երբ որ մենք խնդիր ունենանք, ասեմ Արթուր ջան, մի հատ խփի հանգստացի։ Եթե դրանով քո ամբողջ ցավը կանցնի, բայց ոչ թե որ ուրիշը գա քեզ ծեծի, նվաստացնի, դու լուր կանգնես։ Դա չի խոնարհությունը։ Խոնարհությունը դա սիրով կատարված աշխատանքն է, ոչ թե պարտադրված աշխատանքն է, ոչ թե պարտադրված սերն է, այլ խոնարհաբար տանելն է սերն։ Հիսուս պարտադրված երկնքից չիջավ, խոնարհաբար իջավ, այսինքն հանձնառությամբ, որ հանձն է սառնում այս ճանապարհը անցնելու։ Դա ուրիշ բան է։ Դա խոնարհությունը մարդուն բարձրացնում է երկինք։ Հիսուս ասում է, ես ում մեջ պիտի ապրեմ, եթե ոչ հեզերի եւ խոնարհների։ Հիսուս այդպես է ասում։ Ուրեմն նշանակում է Հիսուս ուզում է մեր մեջ ապրել։ Այսինքն դու ամբարտավան սիրտ չունենաս, չար հոգի չունենաս, պիղծ լեզու չունենաս, բղջախող միտք չունենաս, այլ հակառակ այդ ամենը տեսնես Աստվածային լույսի ներքո։ Սա է խոնարհությունը մարդու կյանքի մեջ։ Ու պետք չի խեղճանալ, այլ պետքա հզոր լինել, ուժեղ լինել։ Քրիստոնեությունը խեղճության մասին չի, քրիստոնեությունը քաջ մարդու մասին է։ Հիսուս խոնարհ էր իր ամեն ինչ մեջ, իբրև զավակ խոնարհ էր, իբրև մարդ խոնարհ էր, բայց ինքը երբեք այդ խոնարհությունը տկարության մեջ չապրեց, թուլության մեջ չապրեց։ Քաջ գտնվեց, որ բարձացավ խաչը։ Ապրես, ուրեմն դա քաջության մասին է, հաղթանակած մարդու մասին է քրիստոնեությունը, ոչ թե պարտված մարդու։ Դու պատկերը նայիր այն մարդում, ով որ գնում է պատերազմ, երբ որ մեկը պարտադրված է գնում, եւ նայր այն մարդու աչքերի մեջ, ով որ կամավոր է գնում։ Միանգամից աչքերի մեջ կտեսնես տարբերություն, մեկը հաղթանակած է գնում, մյուսը արդեն պարտված։ Իմ ամենասիրած պատմություններից մեկը պատմեմ քեզ, Արթուր ջան։ Մի օր պատերազմի ժամանակ զորակոչ է լինում եւ քաղաքից տղաներ են տանում, մեկ էլ տեսնում որ ընկերներից մեկը կաղ է։ Եվ մյուսները ծաղրում են ասելով, եղբայր, դու ուր ես գալիս, ասում, եթե փախնելու լինենք, դու ո՞նց ես փախնելու։ Ասում են, ընկեր, ես չեմ գալիս փախնել, ես գնում եմ կանգնելու եւ կռվելու։ Այսինքն դեռ ինքը պատերազմ չգնաց, ինքը փախնելու հոգեբանությամբ է գնում։ Բայց կաղը իր ցավի մեջ, իր թերության մեջ, պակասության մեջ, ինքը գնում է կանգնելու եւ մեռնելու։ Քրիստոնեությունը սրա մասին է, որ դու չես գնում պարտվելու, չես մտնում այդ կյանքի մեջ, որ քեզ նվաստացնեն, ծաղրեն, քեզ անարգեն, այլ հակառակը դու մտնում ես, որ դու միշտ հաղթանակած լինես, որտեղ դու Քրիստոս ունես քո կյանքի մեջ։ Քրիստոսով ապրող մարդը ո՞նց կարող է խեղճ լինել։ Քրիստոս ունեցող մարդը ո՞նց կարող է վախկոտ լինել։ Քրիստոսին իրականում չճանաչող մարդիկ են հեղաթյուրում այս ամենը, որ մեզ խեղճության ու վախկոտության են տանում։ Իսկ խոնարհությունը
ամենագեղեցիկ զարդն է, որ կարող է մարդուն զարդարել։ Այո, Պողոս առաքյալը չվախեցավ, չէ, ինքը միջև վերջ գնաց։ Եվ իր մասին էլ ինքը չի վախենում գրել, որ այս սխալներն եմ արել, սա արեցի, նա արեցի։ Սա էլ է այդ խոնարհության մեջ քաջություն, որ ինքը իր մեղքերը չի թաքցնում, չի վախենում, ասել որ ես սխալներ եմ գործել։ Մենք մարդիկս ենք, որ ամեն ինչ անում ենք, որ հանկարծ մեր դիմացի մարդիկ չիմանան մենք ինչ սխալներ ունեինք։ Բայց երբ որ դու խոստովանված ես, քո մեղքերը քո վրայից հանված են, դու համարձակ ես։ Դրա համար ասում է անմեղադրելի կյանք ունեցեք, այսինքն այնպեսի մեղք չունենաք ձեր կյանքի մեջ, որ ձեզ մեղադրեն եւ դուք խայտառակ լինեք։ Ձեր հոգևոր ծառայության մեջ, քո քրիստոնեական կյանքի մեջ, քո ընտանեկան կյանքի մեջ, քո ընտանեկան հարկից ներս անմեղադրելի մեղքեր չունենաս։ Այսինքն դու մեղք չունես, որ թաքնված ուրիշները գիտեն եւ հետո դու ամանչես, այլ Քրիստոսով ազատագրվես, որպեսզի հետո հաղթանակած դուրս գաս։ Կուզեմ, որ ցանկացած քրիստոնյա կլինի երիտասարդ, ծեր, երեխա, ինքը միայն անունով չլինի քրիստոնյա, իր ապրած կյանքով ու գործով։ Ոչ թե քրիստոնյայի անունը կրի իր վրա, այլ ճշմարտությունն ու գործ ունենա իր կյանքի մեջ, որովհետև մեկ բան է մկրտված լինելը, մեկ բան է այդ մկրտությամբ ապրելը։ Մեկ բան է ասել ես քրիստոնյա եմ, մեկ բան է այդ քրիստոնեությունը ապրելը։ Ամենահեշտ գործը մկրտվելով քրիստոնյա դառնալն է, բայց ամենադժվարը եւ փորձունյալ լեցուն իբր քրիստոնյա ապրելն է։ Շատ հաճախ են քրիստոնյաները մեծ ողջավորությամբ սկսում իրենց կյանքը եւ կարճ ժամանակ հետո տեսնում ես թողեցին, նորից հին կյանքով են ապրում կամ հոգսերի մեջ թաթախվեցին։ Քրիստոնեություն ուղղակի հանգիստ կյանք չէ, որ պահին որ դու հավատացիր, այդ պահին սատանան քեզ պատերազմ պիտի հայտարարի։ Եվ այդ պատերազմի մեջ Պողոս առաքյալն ասում է, ովքեր որ մինչև վերջ մնան, նրա հետ պիտի թագավորեն, ովքեր որ մինչև վերջ հավատացին ու անցան այդ ճանապարհը, Քրիստոս հետ պիտի թագավորեն։ Տերն էլ ասում է, ով որ մինչև վերջ համբերի, պիտի փրկվի։ Ուրեմն քրիստոնեությունը մեկ օրվա, մեկ ժամվա հաղթանակի հավատք չէ, ամբողջ կյանքը պիտի անցնես։ Այո, շատ հաճախ են մարդիկ ինձ ասում, որ հոգնել ենք, ինչքան կարող ամբողջ կյանքը պայքարենք։ Այո, ամբողջ կյանքը պիտի պայքարես քո մաքրությունը, քո ազնվությունը, քո սրբությունը եւ վերջապես Քրիստոսին քո կյանքում պահելու համար։ Երբ մենք թզենու առակի մեջ տեսնում ենք, երբ որ ասում է տնկեց եւ 3 անգամ եկավ այցելության, 3 անգամ էլ պտուղ չգտավ, Տերը մարդու կյանքում այդ 3 այցելությունները կատարում էր մանկության, երիտասարդության եւ ծերության ժամանակ եւ մեզանից պտուղներ է պահանջում։ Մենք ինչ պտուղ ենք տվել, կամ մեր հավատքը ծաղկել է, կենթանի հավատք է, թե չոր անկենթան ծեսերի մեջ ապրվող սովորություններ են, ուրիշ ոչ մի բան։ Կենթանի Աստված է, ուրեմն դու էլ պետք է կենթանի հավատք ունենաս, Աստված հոգի է, քո հոգին էլ այդ ջերմությամբ պետք է Քրիստոսին հավատա ու շարունակի։ Այսօր լեցուն են գայթակղությունները։ Համացանցը ամենաշատը մեր ժամանակը խլում է եւ այդ համացանցի մեջ մենք նաեւ կորցնում ենք մեր ինքնությունը։ Լավ կլինի, որ մեր երիտասարդությունը մի փոքրիկ իրականության մեջ ապրի։ Մեր մեծերը, որ արդեն հասուն են, ծերության մեջ են ապրում, իրենք անդրադառնան իրենց երիտասարդ տարիների սխալներին, որպեսզի նախ երիտասարդներին չարօրինակ չլինեն, երկրորդն էլ այդ մեղքերի իրենց հոգին անդունդը չքաշեն։ Ընտանիքների մեջ լավ կլինի, որ մարդիկ իրար հետ աղոթել սովորեն, իրար հետ աղոթքի ժամ ունենան, Սուրբ գրքի ընթերցանության ժամ ունենան եւ խաչն է այս ամենը մեզ բերում բոլորիս միատեղում։ Առանց խաչի այս խորհուրդը հասկանալու, թե ինչպես Աստված մարդու հետ հաշտվեց, խաչի միջոցով է հաշտվել։ Այն անդունդը, որ բաժանումը կար մարդու եւ Աստծո միջեւ, Քրիստոս խաչով միացրեց եւ այս միությունը չի կարելի կորցնել։ Եթե կորցրեցիր, այլևս շատ դժվար է վերականգնել։ Ինչպես որ մեկ անգամ անունդ կորցրեցիր, պատիվդ կորցրեցիր, քո կուստությունը կորցրեցիր, հետո չես կարող վերականգնել, այնպես էլ Քրիստոսի սերը, եթե մի անգամ գիտակցաբար կորցրեցիր եւ ջանք չթափեցիր, որ վերականգնես, այդ սիրուց այլևս դու չես կարող օրհնություն ունենալ քո կյանքի մեջ։ Եվ Սուրբ Խաչի տոնը, որ բարձրացման տոնն է, նաեւ մեղավոր մարդու բարձրացման տոնն է։ Քրիստոս իր խաչով մարդուն բարձրացրեց, երկրից երկինք տեղափոխեց։ Աստված մարդացավ, ինչպես մեր հայրերն են սովորեցնում, որովհետեւ մարդը նորից հարստանա, իր մեղքից աղքատած վիճակը նորից վերականգնվի
եւ ինքը վերադառնա երկինք, որտեղ իր հավիտենական բնակության վայրն է։ Իսկ Աստվածամայրը թող միշտ մեր կյանքի մեջ օրինակ լինի մայրության, սրբության, ազնվության, հոգատարության օրինակ յուրաքանչյուր մեկիս համար։ Եվ եթե կան իրենք մեր կյանքի մեջ, ուրեմն մենք էլ իրենց կյանքի մեջ ներկա ենք եւ մենք սիրո, խաղաղության ու սրբության ճանապարհով կարող ենք հասնել մեր հավիտենական կյանքի փրկության։ Տեր հայր ջան, ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնեմ ամեն բանի համար, որ դու կատարում ես, թե քո սոցցանցերում, թե ընդհանրապես հոգևոր կյանքում։ Թող Աստված միշտ օգնական ու պահապան լինի քեզ, քաջ առողջություն տա, ու մենք շատ ուրախ ենք ու երջանիկ ենք, որ ունենք քեզպես հոգևոր հայր մեր կողքին, մեր թիկունքին, մեզ հետ։ Շատ շնորհակալ ենք Աստծուց եւ փառք ենք տալի Աստծուն եւ աղոթում ենք ամեն օր քեզ համար, որպեսզի միշտ առողջ լինես, քո ընտանիքի երեխաների հետ միասին։ Շատ շնորհակալ եմ ամեն բանի համար, Տեր հայր ջան։ Քահանան իր ոտով իր համայնքով է ուժեց, առանց ոտի, առանց համայնքի քահանան ինքը միայնակ ոչինչ չի կարող անել։ Եվ այն ինչ որ մենք անում ենք, մենք ավելին չենք անում։ Տիրոջ համար ենք անում եւ ինչպես Պողոս Արաքյալն ասում, ամեն ինչ նրանով է, նրանից է, նրա համար է եւ նրան փառք հավիտյանս։ Ամեն։ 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 Շնորհակալություն Տեր հայր ջան։ Աստված պահապան։ Աստված պահապան։ Ուրեմն թող քո հոգին այդպես լացի արդ։ Լավ է։ Շատ լավ։ Ամենաթանկ բանը Աստծո համար ապաշխարող մարդու արցունքներն են։ Լավ է։ Այո, այն մարդը, որ կարողանում է իր մեղքերի պատճառով արցունք թափել, ուրեմն ինքը փրկության ճանապարհի վրա է։ Ամենաթանկ բանն է մեղավորի արցունքը։ Նշանակում այդ մարդու մեջ չի մեռել Տիրոջ ներկայությունը, ինքը կենդանի է Տիրոջ